Հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցը վերաբերվում է հետևյալ խնդրին. Մենք Արարատի մարզի Աբշար համայնքի մանկապարտեզի հիմնանորոգման ծրագրի շրջանակներում հատկացրել էինք գումար 37.5 միլիոն դրամի և աշխատանքներ էինք սկսել կիսակառույց մանկապարտեզը վերանորոգելու ուղղությամբ։ Սակայն աշխատանքների ընթացքին պարզ դարձավ, որ այդ կիսակառույցի վերանորոգումը նպատակահարմար չէ, որովհետև շինարարական և կոնստրուկցիոն խոշոր թերություններ հայտնաբերվեցին, ինչը նախապես տեսանելի չէր, քանի որ այդ կիսակառույցի վրա բավականին մեծ ծավալով շինարարական կոնստրուկցիաներ կային դրված։ Այդ իսկ պատճառով մենք առաջարկում ենք և խնդրում կառավարությանը հնարավորություն տալ լուծելու պայմանագրերը, որը կնքվել էին ընկերությունների հետ, ու մասնավորապես 3 ընկերությունների շինարարական վերահսկողության և հեղինակային վերահսկողության 37.5 միլիոն դրամից 2.3 միլիոն դրամը վճարել կատարված աշխատանքների համար, իսկ 35.2 միլիոն դրամը սահմանված կարգով պահուստային ֆոնդ վերադարձնելու առումով, որոշման նախագիծը դրա վերաբերյալ։ Հարցեր, առարկություն։ Պարոն Տերտերյան, ինչքանով ենք մենք երաշխավորված, որ նման դեպքեր էլ չեն լինելու։ Միջև որոշումը, մենք բյուջե ենք հաշվարկում, ասում ենք ընդեղ շինարական աշխատանքներ պետք է կատարվի, հետո պարզվում, որ շինարական աշխատանքները անհնարավոր սեյսմիկ և այլ պայմաններից ելնելով, ինչ որ աշխատանք ենք անում, մասամբ վճարում ենք, հետո վերադարձում ենք, հետազոտվել է, հասկացվել է, որտեղ է մեր սխալը եղել, որտեղ է մեր փաստողումը։ Ես չեմ ասում, որ որևէ արտարոց դեպք չի կարող լինել, երբ որ մենք նախատեսում ենք, բայց այս հարցը, որ մենք պարզում ենք, որ իրա վրա ծախսանելը ավելնորդ է։ Պարոն վարչապետ, ճիշտ եք նկատում, ուղղակի սա երևի թե պիտի դասել հենց այդ արտարոց դեպքերի շարքին, որովհետև ուսումնասիրությունները նախքան նախագծանախահաշվային աշխատանքները կատարելը արվել էին ներքևի հարկերում, իսկ վերևի հարկերի ծածկերի վրա դարսած են եղել շատ մեծ քանակությամբ կոնստրուկցիաներ, որը ուղղակի հնարավոր չի եղել տեղափոխել։ Այս աշխատանքների շրջանակում տեղափոխել են ու պարզվել են կոնստրուկցիոն դեֆեկտներ։ Համենայն դեպս մասնագիտական բացատրությունը, վերլուծությունը դա է։ Միաթ հասկացեք ամբողջ գործընթացը և գտեք մեր թուլողակները և նաև այն հողակները, որոնք որ պատասխանատու են նման ինֆորմացիա տրամադրելու համար։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը։ 27-րդ նախագծով աղետի գոտու ծրագրի իրականացման համար 17 թվականի պետական բյուջեով Շիրակի մարզպետարանին հատկացված է եղել 546.5 միլիոն դրամ, տնտեսվել է 47.9 միլիոն դրամ։ Պարոն վարչապետ, այս որոշման նախագծով մենք առաջարկում ենք 12 միլիոն դրամ ուղղել Լոռու մարզի գյուղական բնակավայրերում 4 ընտանիքի բնակարանային խնդիրը լուծելուն և 32.3 միլիոն դրամը Շիրակի մարզի 7 գյուղական բնակավայրում շահառուճան աշված թվով 8 ընտանիքին բնակարանի գնման ուղղակի աջակցության տրամադրմանը։ Պարոն վարչապետ, Լոռու մարզի դեպքում 4 ընտանիքները դատական կարգով վերականգնել են իրենց իրավունքը և ես արդեն ասացի, որ մեկ սենյակի շահառուներ են, իսկ Շիրակի մարզի 7 բնակավայրերում 8 ընտանիքները ընտրվել են հետևյալ սկզբունքով։ Մենք ունենք բոլոր գյուղական բնակավայրերում շահառուների ցանկը և ընտրել ենք այն գյուղական բնակավայրերի շահառուներին, որտեղ դրանք մեկն են, ու մասնավորապես Բահրամաբերդում մենք ունենք մի շահառու և այդ մի շահառուին ընդգրկել ենք այս ցանկում, որպեսզի այդ համայնքում այլևս այդ խնդիրը չունենանք։ Բահրամաբերդ, Մեղրաշեն, Ազատան, Մեծ Սարյար, Փոքրաշեն, Մեծ Մանթաշ մեկական և Կառնուտում 2 բնակարան։ Սա է որոշման նախագծի բովանդակությունը, պարոն վարչապետ։ Հարցեր, առարկություն։ Հաջորդ հարցը խնդրեմ։ Շնորհակալություն։ 41-րդ նախագծով կառավարության քննարկմանն է ներկայացվում որոշման նախագիծ, որով առաջարկում է մարզպետարաններին գումար հատկացնել փոխհատուցելու համար այս տարի տարերային աղետներից կարկտահարություն, ցրտահարություն, սելավներ, տուժած համայնքների հողօգտագործողների, վնասված տարածքների 2017 թվականի հողի հարկի և ոռոգման ջրի դիմաց ունեցած պարտավորությունները, մասնավորապես հողի հարկի մասով 104.6 միլիոն դրամ, դրանք 71 բնակավայրերի 10,355 շահառուներ են, պարոն վարչապետ, ըստ մարզերի մենք ներկայացրել ենք, և ոռոգման ջրի դիմաց ունեցած պարտավորությունների մասով 405.5 միլիոն դրամ,
որը հատկացվելու է 4519 շահառուների, որոնց սպասարկում են 7 ջրօգտագործող ընկերություններ։ Որոշման նախագիծը լուծում է այս խնդիրը և խնդրում են կառավարության համապատասխան դիրքորոշումը, որպեսզի կարողանանք գործընթաց առաջ տալ։ Հարցեր, առարկություն։